Նորույթ Մարանիկից, նոր տարաներով համեմունքների տեսականի, որոնք հարմար են ցուցադրության, օգտագործման և պահպանման համար։ Տարաները փակվում են հերմետիկ և օգտագործման ընթացքում պահպանում իրենց յուրահատուկ համը։ Փնտրեք Մարանիկ համեմունքների խանութներում արդեն նոր, հարմարավետ տարաներով։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, Մարանիկ։ Մենք սիրում ենք խոհանոցը։ Իսկ դուք գիտեք, թե ինչպես է սարեցվում հավը, մինչ ձեր սեղանին հասնելը։ Արաքս թռչնաֆաբրիկան ներկայացնում է հավերի սարեցման օդակաթիլային համակարգը, որի ժամանակ յուրաքանչյուր հավ սարեցվում է առանձին, ինչի շնորհիվ բացառվում է մանրէների տարածման և խաչաձև սերմնավորման վտանգը։ Պահպանվում են հավի օրգանոլեպտիկ հատկությունները և բնական համը։ Ավելորդ ջուր չի կուտակվում և դուք վճարում եք միայն հավի մսի համար։ Հոգացեք ձեր և ձեր մտերիմների առողջության մասին։ Ընտրեք միայն որակյալ սննդամթերք։ Արաքս թռչնաֆաբրիկա։ Առողջ սնունդ, առողջ ապագա։ Հատիկ, համիգախտնիկ, Մարանիկ։ Արաքս թռչնաֆաբրիկան ձեզ է առաջարկում կիսաֆաբրիկատների մեծ տեսականի համեմված և մայնացված հավի միս։ Արաքս թռչնաֆաբրիկա, առողջ սնունդ, առողջ ապագա։ Օդակլանիչներ, գազօջախներ, վառարաններ, սպասք լվացող մեքենաներ, լվացքի մեքենաներ, սառնարաններ, ծորակներ, լվացարաններ։ Սայդ Նովակ 29։ Հարգելի տնային տնտեսուհիներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում նոր ԱՕՍ և Սորտի աման լվանալու հեղուկները, ինչպես նաև Սորտի գազօջախ և սանհանգույց մաքրելու փոշիները։ Անթերի որակ, գերազանց մաքրություն և այդ ամենի հետ մեկտեղ ձերքերը խնայող և խնամող բանաձև։ Ինչև էլ այսօր ծրագրի մշտական և գլխավոր գործընկերն է Մարանիկ ընկերությունը, ով ձեր ուշադրությանն է ներկայացնում ձավարեղենի և հատիկավորների մեծ տեսականի, ինչպես նաև համեմունքների ընտրության լայն հնարավորություն, իդեպ հիմա ավելի հարմարավետ և նոր տարաներով։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, Մարանիկ։ Հոհանոցի բոլոր գույները ինչ եփել այսօր ծրագրում։ Սիրով ասում ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին դիտում են ինչի եփել այսօր ծրագիրը հայկական երկրորդի եթերում։ Հարգելի լսողներ, այսօր ես ունեմ հիանալի հյուր, ով և ձեզ և ինձ համար իհարկե պատրաստելու է շատ համեղ և յուրահատուկ ուտեստ։ Շտապում եմ նրան ներկայացնել ձեր ուշադրությանը և այսպես այսօրվա իմ հյուրն է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան փող հյուպատոս Ուիլյամ Սթեյնջ։ Hello, William. Hello, Barbara. Nice to meet you. Nice to meet you too. How are you? Good. How are you today? Thank you. Fine. Եվ հարգելիներս, այսօր մեզ համար Ուիլյամը պատրաստել է շատ համեղ ուտեստ։ Շուտով հենց ուտեստին կանդրադառնանք և ես արդեն պարզեցի, որ Ուիլյամը դավ է իրեն զգում մեր տաղավարում։ Եվ երկու խոսքով Ուիլյամ ներկայացրեք այսօրվա ուտեստը, որը պետք է պատրաստվի, որից հետո արդեն կանցնենք ավելի հետաքրքիր զրույցի։ So today I'm going to be cooking something called chili con carne. It's a very American dish. It's probably one of the most American dishes we can make. And it basically has onions, tomatoes, beef, and chili, which is the most important part of making chili con carne. Այսօր Ուիլյամը մեզ համար պատրաստելու է ամերիկյան ուտեստ, կծու, համեղ, որի համար այսինքն հարկավոր են հիմնականում, միս տավարի աղացած կոգտագործենք նաև սև լոբի,
բանջարեղեն եւ իհարկե համեմունքներ։ Ընդհանրապես, այսինքն այս վերջերս ես զգացել եմ մեր հյուրերի արդեն, ովքեր որ պատրաստել են մեզ համար ուտեստներ, որ շատ է օգտագործվում ընդհանրապես չիլին, այսինքն կծու, տակդեղը կամ այլ համեմունքներ, որոնք բաղկացած են, այսինքն կծու որոշ, այսինքն մասնիկներից։ Ինչով է դա պայմանավորված եւ որ խոհանոցից է այն փոխանցվել ձեր խոհանոց։ Oh yeah. Կծու օգտագործել, այսինքն չիլի ընդհանրապես ուտեստների մեջ օգտագործել է, եկել է մի փոքր մեքսիկական խոհանոցից եւ իհարկե կա տարբերակ, որ կարելի է այս ուտեստը պատրաստել առանց կծու օգտագործելու եւ բացի կծու տակ դեղից մենք այստեղ ունենք նաեւ համեմունքների փունջ, որը նույնպես շատ յուրահատուկ կդարձնի եւ վերջո մեր հյուրը հավելեց, որ այս ուտեստը ավելի շատ կովբոյական ուտեստ է համար եւ հենց այսինքն կովբոյները շատ են սիրում կծու օգտագործել, այսինքն կծու տեսներ ճաշակել եւ հենց այսօրվա ուտեստը այդպիսին է։ So this basically grew up as kind of a cowboy type of food. Դե ինչ, հիմա կարող ենք արդեն սկսել եւ ընթացքում իհարկե անպայման ձեզ հետ կզրուցենք արդեն աշխատանքի մասին։ So before I get started, if I'm going to be cooking a cowboy food, I think you need to be dressed a little bit more like a cowboy. So okay. We brought you a cowboy hat. There you go. Okay. Perfect. That's right. Shadlav. Shadlav. Okay, so first we're going to start by cutting up some onions, garlic, and pepper. This is not a spicy pepper. Mm-hmm. It's very mild, but it gives it a nice flavor. And besides, if you're making chili con carne, you need to have some kind of pepper in there. Mm-hmm. So. Սկզբունք սոխը, իդեպ ես պարզաբանեմ իմ այս պահին գլխից դրված գեղեցիկ կովբոյական գլխարկի մասին, մեր հյուրը Ուիլյամը ասաց, որ քանի որ այսօր պատրաստում եմ կովբոյական ուտեստ, այդ շունչը զգալու համար նա ինձ առաջարկեց գրել այս գեղեցիկ գլխարկը, ինչից ես չհրաժարվեցի, ինչպես տեսնում եք։ Առաջին հերթին կտրատում ենք սոխը, նաև կօգտագործվի գունավոր կարմիր տակդեղ, քաղցր այս պարագայում, եւ մինչ Ուիլյամը հիմա կտրատում է սոխը, ես պահպած չեմ թողնի եւ իհարկե կզրուցեմ։ Ուիլյամ, դուք ստանձնում եք Միացյալ Նահանգների դեսպանատան փոխհիպատոսի պաշտոնը Հայաստանում, որքան ժամանակ է, ինչ Հայաստանում եք եւ հասցրել եք արդեն մանրամասն օրենք ինֆորմացիա իմանալ Հայաստանի մասին եւ արդյոք այն ձեզ դուր է գալիս թե ոչ։ So I've been in Armenia. Այստեղ եմ ընտանիքիս հետ շուրջ 1 տարի, տղայիս եւ կնոջս հետ։ Բավականին արդեն տպավորված եմ Հայաստանից եւ բարեհամբույր մարդկանցից, ովքեր որ այստեղ ապրում են։ Ես ինձ համար շատ զարմանալի եւ շատ ուրախալի, երբ տղայիս հետ ուղակի փողոցով քայլելով նրան կարող են օրինակ կոնֆետ նվիրել կամ հատուկ ուշադրություն օրինակ դարձնել հենց մեզ վրա։ Tight enough. Maybe I need to be better at dressing my son correctly for the winter. But we've learned a lot about Armenia, and we've had a lot of opportunities to travel around. We've visited Gyumri, we've gone down to Jarmuk, we've driven around some of the countryside. Հասցրել ենք լինել Գյումրիում, Ջերմուկում եւ դեռ իհարկե շատ այլ տեղեր կայցել եմ։ Ուիլյամ, եւ հաջորդ հարցս հետեւյալն է կայանում։ Որն է ձեր աշխատանքի բունի մասը, այսինքն ինչով է զբաղվում փոխհիպատոսը։ That's a great question. So I work in visa service. Ուիլյամ Ստենջեր of Միացյալ Նահանգների դեսպանատան փոխհիպատոսը զբաղվում է վիզաների տրման, այսինքն ծառայությամբ։ Ինչ է դա նշանակում։ Կամ ոչ ներգաղթային, տուրիստական, ուսանողական վիզաների ծառայության հենց մատուցմամբ է զբաղվում Ուիլյամը եւ նրան շատ հետաքրքիր է շփվել այն մարդկանց հետ, ովքեր որ դիմում են բնականաբար դեսպանատուն, իմանալ օրինակ թե ինչ նպատակով են նրանք մեկնում Միացյալ Նահանգներ եւ հենց դա է, այսինքն աշխատանքի բունի մասը։ Ինչպես նաեւ իհարկե ներգաղթային վիզաների տրմամբ է զբաղվում Ուիլյամը, եւ Ուիլյամ, այստեղից հարց է մի անգամից առաջանում։
Որոնք են հիմնական պատճառները, որոնք իդեպ այսինքն շատ շատերի կողմից բացահայտված չեն, մեր հայերիս կողմից, որի պատճառով, օրինակ հիմնական պատճառների մասին խոսենք, որի պատճառով կարող է վիզա տրվել կամ չտրվել? So yeah, that's a great question. Առաջիներին դա օրինակ տուրիստական վիզան է եւ բնականաբար հարցազրույցի ընթացքում արդեն ծառայողը, ով ընդունում է կոնկրետ քաղաքացուն, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, հարցազրույցի ընթացքում պարզվում է, օրինակ, ինչ նպատակով է ուզում ստանալ վիզա. Եթե տուրիստական, ապա ճշտվում է, այսինքն բոլոր տվյալները կապված հենց ցանկացողի հետ. Այսինքն նրա ապրելակերպը, աշխատանքի վայրի մասին տեղեկատվություն եւ բնականաբար այն հանգստի, որը նա պլանավորում է անցկացնել հենց մի հատյալ անգներում։ Ինչպես նաեւ հարցազրույցի ընթացքում պարզվում է սոցիալական, այսինքն կապերի մասին տեղեկատվություն, ինչ է դա նշանակում։ Նախ եւ առաջ կոնկրետ հաճախորդը նախկինում տարբեր երկրներում եղել է թե ոչ, ունի տարբեր երկրների վիզա թե ոչ, եւ ինչպես են օգտագործվել այդ վիզաները։ Եվ ինչ վերաբերվում է արդեն ուսանողական վիզաներին, բնականաբար հիմա մենք դրանք անցնենք ավելի մանրամասն, քանի որ Շոուիլեմը այդ ժամանակ կանգ առավ։ Ահա, հիմա կարող ենք արդեն անցնել ուսանողական վիզաներին։ Yes, so student visas. Եվ այսպես, յուրաքանչյուր ուսանող, ով ուզում է եւ դիմում է դեսպանատանը այն նպատակով, որպեսզի կրթություն ստանա Միացյալ Նահանգներում, այս կամ այն համալսարանում, հարցազրույցի ընթացքում հիմնականում պարզվում են 3 կարևոր ինֆորմացիաներ։ Առաջինը այն է, որ պարզվում է արդյոք ինչպիսին է այսինքն կրթությունը հենց այդ պահին կոնկրետ ցանկացողի կողմից, կն այստեղ, որից այդտեղ սովորել եմ ուսանողը, թե ոչ։ Երկրորդը դա իհարկե ֆինանսներն է, այսինքն ինչ հիմունքներով է հենց կրթություն ստանալու, այսինքն ինչ գումարներով է կրթություն ստանալու ուսանողը հենց Միացյալ Նահանգներում, ինչպես է ֆինանսավորվում։ Եվ երրորդը իրականում փոքրիկ հարցազրույց է, բայց այդ հարցազրույցի ընթացքում պարզվում է իրականում ցանկություն ունի ուսանողը ստանալ այդ կրթությունը Միացյալ Նահանգներում, այսինքն անցնել այդ ծրագիրը, թե նրան լրիվ ուրիշ ծրագրեր են հետաքրքրում։ Այսինքն, եւ վերջին վիզայի տեսակի մասին եմ ուզում խոսել, եւ դա ներգաղթային վիզաներն են, որոնք շատ ցավոտ թեմա է որոշ մարդկանց մոտ։ Ընդհանրապես կան կանոններ, եւ արդյոք կարելի է ուղղակի հարցազրույցի միջոցով ստանալ ներգաղթային վիզա։ Yeah, there is actually a program to do that. It's called the Diversity Visa Program. A lot of people call it the Visa Lottery, but we do put a lot of information on our embassy's Facebook page about that every year. I think իմ հարցի պատասխանը հետևյալն է, որ կա ընդամենը 1 միջոց եւ այդ միջոցին անվանում են խաղարկություն, այսինքն վիզայի խաղարկություն, որը կատարվում է ամեն տարի, եւ բացի այդ տարբերակից իհարկե հնարավոր չէ ուղղակի մոտենալ դեսպանատուն եւ օրինակ խնդրել կամ ստանալ ներգաղթային վիզա։ Մենք խոսքով ընկանք եւ ճիշտ ասած այս ընթացքում բավականին շատ գործողություններ տեղի ունեցան։ Հուսով եմ, որ դուք հասցրեցիք որոշ բաներ նկատել, ես հիմա թվարկեմ, թե ինչ է արվել։ Նախ եւ առաջ սոխը կտրատվեց, կարմիր տակդեղը կտրատվեց, սխտորը, իդեպ բավականին մեծ քանակությամբ սխտորը հարկավոր, 5 կամ 6 բճը, եւ համեմունքները օգտագործվեցին, այդ ամենը տեղափոխվեց կացայի մեջ բավականին խորը, եւ հիմա բուսայուղով մի փոքր պետք է տապակվի։ Իդեպ մենք կադրից դուրս Ուիլյամի հետ երբ խոսեցինք, պարզվեց, որ այս ուտեստը մի փոքր երկար է պատրաստվում, այսինքն պետք է հավաքենք մեր ամբողջ համբերությունը եւ իհարկե սպասենք, բայց վերջական արդյունքում մենք ունենանք շատ համեղ, հիանալի ուտեստ։ Եվ ես նաեւ եւս մեկ բան եմ նկատել, բացի կծվի օգտագործումից, շատ է օգտագործվում նաեւ սև լոբին։
Ինչով է դա պայմանավորված եւ ես գիտեմ եւ իհարկե նաեւ մեր օրսետողները շատ-շատերը գիտեն որ լոբու մեջ պարունակում են շատ բազում վիտամիններ։ Արդյոք հենց դրա պատճառով է լոբին օգտագործվում թե կան այլ պատճառներ։ Black beans, yeah, they are used a lot, especially in dishes that come from the Southwest. Mm-hmm. The reason is kind of more based on the culture. A lot of the cooking from Mexico. Ինչպես կծվի օգտագործում, այնպես էլ կարմիր լոբին շատ է օգտագործում հենց մեքսիկական խոհանոցից եւ դա էլ է արդեն հասել է ցկնց Միացյալ Նահանգներ եւ սիրվել է շատ-շատերի կողմից, ինչպես նաեւ մեր հյուրի կողմից, եւ ասում են որ իհարկե սև լոբին իր մեջ պարունակում է բավականին շատ սպիտակուցներ եւ այլ օգտակար բաղադրիչներ, բայց ուղղակի այն շատ համեղ է եւ շատ է սիրում մեր հյուրը ճաշակել տարբեր ուտեստներ հենց լոբով պատրաստված։ Հիմա մենք անցանք լոլիկներին, որոնք հարկավոր է կտրատել եւ կուզեմ մի փոքր խոսենք մեր հայկական խոհանոցից։ Մեկ տարի բավականին մեծ երկար ժամանակ է եւ կարծում եմ այս մեկ տարվա ընթացքում հասցրել եք փորձել մեր հայկական խոհանոցից որոշ ուտեստներ։ Որը կարող եք առանձնացնել եւ որն է ավելի շատ հավանության, այսինքն որն է ավելի շատ հավանության արժանացել ձեր կողմից։ Very good question. I'll have to think about that. I know there have been a couple places I've gone to that have been very memorable. There was a fish restaurant I went to in Gyumri that was wonderful. And there have been a couple kebab places here in Yerevan that I go to whenever I need a pick me up. They're just very delicious and what we'd call in the US soul food. Ճիշտ ասած, 1-2 տեղերում եմ եղել Հայաստանում, այսինքն եւ ճաշակել հայկական ուտեստներ, օրինակ Գյումրիում փորձել եմ տարբեր ձկներ եւ շատ էլ հավանել եւ իհարկե նաեւ Երևանում ճաշակել եմ հայկական քյաբաբը, որը նույնպես հավանության է արժանացել մեր հյուրի կողմից եւ հաջորդ հարցը հետեւյալն է. Ինչքան հաճախ եք դուք ժամանակ գտնում, որպեսզի բան պատրաստել տանը։ Well, during the week I'm pretty busy, so I don't get a chance to do that much, but on weekends, my wife and I like to split up the cooking. This is one of her favorite dishes that I make because it is spicy. It reminds us of home more so than pretty much any other dish I can cook. So we try to do that a couple nights a week, something like this. Պատրաստում ոչ այդքան հաճախ, ժամանակի չլինելու պատճառով, այսինքն սովորելու պատճառով, հիմնականում կինն է պատրաստում մեր հյուրը եւ երկու շաբաթը մեկ կամ շաբաթը մեկ մեր հյուրը պատրաստում է եւ հենց այս ուտեստն է օրինակ հաճախակի պատրաստում, որովհետեւ այդքան շատ ուտեստներ պատրաստել չգիտի եւ այս ուտեստը օրինակ մեծ սիրով պատրաստում է, որովհետեւ այն իր մեջ բառնակում է բավականին մեծ քանակությամբ կծուտակդեղ, որը փաստորեն սիրված է հենց Ուիլյամի կողմից։ Իսկ առհասարակ Ուիլյամ, ինչ եք սիրում ճաշակել, այսինքն ավելի թեթև ուտեստներ, մսային ուտեստներ եւ օրինակ մի փոքր նաեւ քաղցրից խոսենք։ Դուք ձեզ քաղցրի սիրահար համարում եք թե ոչ։ Well, my friends would be the first to tell you I am a meat eater almost every day that I can, which is why I love Horvats here. It's exactly like American barbecue in a lot of ways. Շատ եմ սիրում ճաշակել խորովածը, այսինքն եւ օրինակ ընկերների միջավայրում պատրաստված կամ ընկերների կողմից պատրաստված դա կարող է առանձնացնել։ Շատ լավ։ Հիմա ինչ պետք է անենք։ Լոլիկը կտրատված է, երկու խոշոր լոլիկ է հարկավոր արգելել ստողներ, որոնք արդեն մանր քարակուսիներով կտրատված են եւ տախտակի վրա են։ Հիմա ինչ process է կատարվում եւ ինչին ենք սպասում իրը։ Okay, so while we've been talking, I've been putting together the base of this chili. So this is just onions, peppers, garlic, and a bunch of those spices. So let me ask you now, do you want it spicy or not? Yes. Yes? Mikich? Mikich or all? Shot. Shot? Ayo, shot spicy. Okay, so that's the base. That's what that smell is you're getting off of that, a lot of the garlic and the onions and the spices. So now what we're gonna do is throw in all that meat and slowly break that up and brown it. And once we've done that, we add the tomato and the beans and then we've got our chili going. Okay. Քիչ առաջ Ուիլյամը համեմեց բանջարեղենը, որը տապակվում էր կծու տակդեղով, բնականաբար որպեսզի ստանանք վերջապես մեր այսօրվա համեղ ուտեստը։ Հիմա ավելացնում ենք հաջորդիվ տավարի աղացած միսը,
մի փոքր տապակելուց հետո արդեն կավելացնենք իհարկե լոլիկը եւ կարմիր լոբին, որը հարգելի ստովներ իհարկե հարկավոր է նախապես եփել, որպեսզի ավելորդ ժամանակ չկորցնենք։ Իսկ հիմա հարգելի ստովներ, առաջարկում հեռու չգնալ հեռուստաէկրանների առջևից, մենք հաշված վարկյաններից կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը։ Շարունակում ենք հարգելի հեռուստադիտողներ եւ ասեմ, որ հարկավոր է անել հետեւյալը։ Այսինքն միս կասայի մեջ տեղափոխելուց հետո մի փոքր տապակում ենք բանջարեղենի հետ միասին եւ անցնում ենք հաջորդ բաղադրիչին, որը դեռ տախտակի վրա եւ դա կտրատված լոլիկն է, որը հիմա ուինեմ արդեն կավելացնի կացայի մեջ, այսինքն մսի եւ մսային զանգվածի վրա։ Կարող եք շարունակել Ուիլյամ, եւ ես տեսնում եւ կտրատված լոլիկ, եւ ձեր առջևում դրված է նաեւ լոլիկներից պատրաստված սպյուրեանման զանգված, կարելի ասել։ Այսինքն երկու տեսակներն էլ պարտադիր հարկավոր են, թե օրինակ կարելի միայն կտրատված լոլիկով բավարարվել։ The short answer is for this chili, yeah, you want to have both. But the thing about chili is you can make it any way you want. Այս օտեստի համար, այո, իրականում հարկավոր է ունենալ եւ պյուրեանման, այսինքն սոուսի վերածված լոլիկներ եւ թարմ կտրատված լոլիկներ։ Բայց իհարկե ցանկության դեպքում կարելի է իհարկե փոփոխել եւ օգտագործել միայն մեկ տեսակը։ And beans are very controversial for a lot of people in Chile because in Texas where they make chili, they say you can't use beans at all, but you go to other parts of America and they say you have to use beans, or sometimes they make it with chicken. And that's why it's such an interesting dish, because depending on where you are in the United States, they could make it completely differently. Իսկ լոհու հետ կապված շատ հակասություններ են հանդիպում, այսինքն որոշ մարդիկ ասում են, որ հենց այս ուտեստի մեջ ընդհանրապես պետք է չօգտագործվի լոբի, իսկ որոշ մարդիկ էլ արդեն օգտագործում են, այսինքն հենց պատրաստում են այս ուտեստը լոբով։ Օրինակ հենց Ուիլյամը սիրում է այս ուտեստը հենց լոբիով պատրաստել։ So if there's anybody watching from Texas, they might get very mad at me for putting beans in the chili today. I hope they'll forgive me. But Եվ եթե կլինեն նրանք, ովքեր որ ինձ կդիտեն Տեքսասից, ապա ես ներողություն եմ խնդրում եւ այսինքն լոբի օգտագործելու համար եւ հուսամ, որ ինձ մի օր կներեն։ Շատ լավ։ Իսկ մենք մի փոքր առաջ խոսեցինք բարբեկյուի մասին, այսինքն խորովածի մասին։ Երբ եք պատրաստել մեր հայկական խորովածը հենց Հայաստանում, հայկական միջավայրում։ Oh. In Armenia. Yeah. So I learned to cook barbecue or խորոված from my college roommates. Okay. When I went to college, I didn't know how to cook much of anything, but they forced me day after day to do the cooking on a grill that we bought together, and they would constantly criticize how I was cooking it until now I am okay at cooking horvats. Barbecue-ս, այսինքն սովորել է պատրաստել դեռ քոլեջում սովորելու տարիներին եւ նրան ուղակի ստիպել են եւ ասել են, որ պարտադիր պետք է սովորես barbecue պատրաստել, այսինքն խորոված պատրաստել, իսկ հիմա արդեն իհարկե Հայաստանում կփորձի հենց հայկական խորովածը պատրաստել։ Իդը փորձել եք թե ոչ? Oh yeah, it was I think the first week I was in Armenia, my friend took me to a horvats place and I'd never tasted anything like that. It's different from American barbecue in a lot of ways, but it's very delicious. I'm a big fan. Հենց առաջին շաբաթվա ընթացքում, երբ Ուիլյամը եկավ Հայաստան, նրա ընկերները իհարկե հրավիրեցին խորոված ճաշակելու եւ ասում են, որ շատ է խորովածը հայկական տարբերվում ամերիկյան բարբեկյուից, այսինքն հենց խորովածից, եւ հիանալի, անմոռանալի եւ աննկարագրելի համ ունի մեր հայկական խորովածը, դա բնականաբար։ Thank you. Եվ ինչ եմ ես մնում այստեղ անել, Ուիլյամ։ Ես մի փոքր առաջ նշեցի մեր հեռուստատողներին, որ պետք է բավական երկար ժամանակ սպասենք։ Նախ ինչի համար ենք այդքան երկար ժամանակ սպասում եւ որովհետեւ բան ունենք ավելացնելու այդտեղ, թե ոչ։ Oh yeah. So at this point we have our beans, our tomatoes, our meat all in the chili. Now we let it come up to a boil and then we let it sit for about 2 hours. Really? 2 hours. Yeah.
So the reason we need to do that is so all the meat and the spices and the flavor can all mix together, make this delicious spicy stew that's perfect for a winter day like this. Pastorul meu pare că se pasă, că simt că n-aș putea să patrea sfume motaopes ieri cu jam. Իսկինչին համար է հարկավոր այդքան ժամանակ, որպեսզի միանան բոլոր համային հատկանիշները եւ իհարկե այմիսը եւ սեմլոբին, որոնք եփվում են այդքան մեծ համումունքների մեջ, իհարկե ներառեն իրենց մեջ հենց այդ համումունքների համը, որպեսզի այսինքն ստանանք լիարժեք այն ուտեստը, որի մասին ամբողջ այսօրվա մեր ծրագրում խոսվեց։ Փաստորեն հարգելի ասեղներ, մենք բավականին երկար ժամանակ ունենք ես եւ Ուիլեմը։ Մենք արդեն կադրից դուրս կզրուցենք, իսկ ձեզ կհանդիպենք քիչ հետո։ Ուիլեմը արդեն կներկայացնի այսօրվա մեր տեստի վերջնական տեսքը։ Անուշիկս արդեն գալիս է։ Ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կալուր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Արաքս թռչնաֆաբրիկան ներկայացնում է հավերի սառեցման օդակաթիլային համակարգը, որի ժամանակ յուրաքանչյուր հավ սառեցվում է առանձին, ինչի շնորհիվ բացառվում է մանրէների տարածման եւ խաչաձև սերմնավորման վտանգը։ Արաքս թռչնաֆաբրիկա. առողջ սնունդ, առողջ ապագա։ Ներկառուցվող վառարաններ, գազօջախներ եւ խոհանոցային անհրաժեշտ ամբողջ տեխնիկայի տեսականին մեկ արտադրողից՝ TK, եվրոպական դիզայն եւ նորարար տեխնոլոգիաներ։ Դավիթ Անհաղթի 23 ԿԿ մենք սիրում ենք խոհանոցը։ Дома я ещё более требовательна к чистоте. АОС? Да, АОС для дома только самое лучшее. АОС не только отмывает жир, но и сам полностью смывается водой. 100% чистота. Проверила? Лично АОС для семьи я выбираю лучшее. Եվ վերջ հարգելի արտադիտողներ, պատրաստ է այսօրվա մեր ուտեստը եւ ուզում հիշեցնել, որ այսօրվա իմ հյուրներ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան փոխ հյուպատոս Ուիլյամ Սթեյնջը։ Շատ շնորհակալ եմ Ուիլյամ այսօրվա ուտեստի համար եւ մենք իհարկե խոսեցինք դրա մասին, բայց հիմա շատ կուզենամ, որպեսզի նաեւ մեր հյուրերին ասեք, թե ինչպես է ընդհանրապես ճաշակվում այս ուտեստը։ Դուք կարծում ավելի ճիշտ կթվարկեք։ Okay, my pleasure. Thank you again for having me on your show, Lialo. So this chili con carne in its final form after hours of cooking, thank you for waiting so long. That did take a long time. But a lot of people just eat it straight from a bowl, and in Texas they call that a bowl of red. But you can also put it on a hot dog, you can put cheese on top, you can have it with chips. It's a lot of different options that you can use to eat chili. Նախ շնորհակալություն հայտնեց Ուիլյամ այսօրվա ծրագրի համար եւ իհարկե հյուրընկալության համար։ Իսկ այս տեստը ամեն մի մարդ տարբեր ձևի, այսինքն ճաշակում, ոմանք ուղղակի օրինակ հացի մեջ են այն տեղավորում, մյուսները օրինակ չիպսերի, այսինքն չորը հացերի օգնությամբ են ճաշակում, կան տարբերակներ շատ են, ով ինչպես ցանկանում է։ Եվ իհարկե մենք հիմա արդեն կանցնենք ճաշակմանը, ես եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ այսօր ինձ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ նաև հարցազրույցի համար, կարծոմ շատ-շատերի համար հարցերի պատասխաններ տվեցինք եւ որպես ավարտ, քանի որ շատ շուտով արդեն մոտենում է քիչ-քիչ ամանորը, կուզենամ որպեսզի դուք ձեր բարեմաղթանքը ասեք մեր հեռուստադիտողներին։ Շնորհավոր ամանոր։ Ամանոր։ Yes. Okay. Շնորհավոր ամանոր։ Happy New Year. Best wishes to all of you and your families. Ինչ, կարծեմ բոլորը արդեն հասկացան, շնորհավոր ամանոր եւ ամենալավ բարեմաղթանքները իմ այսօրվա հյուրի կողմից։ Ես ելեմ միանում հարգելի արտադողներ եւ ուզում եմ ավելացնել՝ բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Yes. Բարի ախորժակ հարգելի արտադողներ, եթերում է ինչ եփել այսօր ծրագիրը։ Ցտեսեցեք։ Thank you.
խոհանոցի բոլոր գույները, ինչ եփել այսօր ծրագրում։